Ողջույն, սիրելի հետևորդներ, ձեզ հետ կրկին Մարիամ Մոհանյանն է, մենք շարունակում ենք լուծել կենսաբանության շտեմարանում առկա տարբեր խնդիրներ, ուզում եմ, որ ձեզ մոտ ձևավորվի խնդիրները լուծելու հմտություն, և որպիսի այդ հմտությունը նաև ձեր ընկերների մոտ ձևավորվի, խնդրում եմ տեսանյութը միջևեր դիտելուց հետո անպայման հավանել կոճակը սեղ 1, իսկ տեսանյութով ձեր էջում, և բաժանորդագրվեք այս YouTube-յան էջին։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր սեղմում են հավանել կոճակը, ինձ համար շատ հաճելի է, շնորհակալ եմ նաև բոլոր մեկնաբանությունների համար, որոնք տեսանյութը դիտելուց հետո դուք գրում եք, ասեմ, որ առաջի և վերջին խնդիրները 8-րդ դասարանի սաների համար են, իսկ մնացած 3-ը 9-րդ և 12-րդ դասարանում ուսուցանող սաների համար, եկեք սկսենք. Այսպիսով առաջին խնդիրը հաշվել օրվա ընթացքում քանի ժամ են կսկվում և որքան հանգստանում փորոքները առողջ մարդու հարաբերական հանգստի ժամանակ։ Սրտի 1 բոլորաշրջանի ընթացքում, որովհետև մեզ 0 վայրկյան, փորոքները կսկվում են 0-3 վայրկյանը, հետևաբար հանգստանում են 0-5 վայրկյանը։ Եթե 08 վայրկյանից 03 վայրկյան են փորոքները կծկվում, իսկ օրը 24 ժամ է, 24 ժամում փորոքները կկծկվեն 9 ժամ, ինչպես գտանք, 24-ը բազմապատկեցինք 03-ով և բաժանեցինք 08-ի։ Հետևաբար, եթե 24 ժամից 9 ժամը փորոքները կծկվում են, մնացածը նրանք հանգստանում են, ինչպես կարող ենք հաշվել, 24 ժամից հանում ենք 9 ժամ, ստանում ենք 15 ժամ։ Առաջին խնդիրը բավականաչափ պարզ էր, հիմա անցնենք երկրորդ խնդրին. Գտնել սինթեզված IF-ի մոլերի քանակ օրգանիզմում, եթե գլյուկոզի ճեղքման պրոցեսում օգտագործվել է 42 մոլ թթվածին և առաջացել է 316 մոլ ջուր։ Ձեր էկրանին IF-ի գծապատկերն է։ IF-ը դա ադենոզին երբոսֆորական թթուն է, այն կազմված է ադենինային ազոտային հիմքից, ռիբոս պենտոզից և ֆոսֆորական թթվի մնացորդից։ Կարող է խնդիրը մեկ անգամ ևս կարդալ և զուգահեռ վերհիշել բջջային շնչառության, թթվասնային և անթթվասնային փուլերի հավասարումները։ Դիտարկենք գլյուկոզի անթթվասնային ճեղքման գումարային հավասարումը։ Գլյուկոզի անթթվասնային ճեղքման արդյունքում առաջանում է 2 մոլ կաթնաթթու, 2 մոլ IF, 2 մոլ ջուր։ Կաթնաթթուն շարունակում է ճեղքավորվել և թթվասնային ճեղքումը ներկայացված է հետևյալ հավասարումով. 2 մոլ կաթնաթթուն ճեղքավորվում է մինչև ացխաթու գազ, ջուր և IF, ընդ որում առաջանում է 36 մոլ IF, 6 մոլ ացխաթու գազ, 42 մոլ ջուր։ Երկու հավասարումները, որ գումարենք իրար, կստանան գումարային հավասարումը։ Գումարային հավասարումը ցույց է տալիս, որ առաջանում է 38 մոլ IF, 6 մոլ ացխաթու գազ, 44 մոլ ջուր։ Սիրելի սաներ, ուզեք թե չուզեք, այս հավասարումները պետք է անգիր իմանաք, որտեղ առանց հավասարումներ իմանալու խնդիրները մենք չենք կարող լուծել։ Լրացուցիչ տեղեկատվություն որպես դրել եմ նաև պրոկարիոտ օրգանիզմներում գլյուկոզի լրիվ ճեղքավորման գումարային հավասարումը, որի ընթացքում, որի գլյուկոզի ճեղքման ընթացքում առաջանում է 6 մոլ ացխաթու գազ, 26 մոլ ադենոզին երբոսֆորական թթու և 32 մոլ ջուր։ Թթվածինը օգտագործվում է միայն գլյուկոզի թթվասնային ճեղքման դեպքում, հետևաբար, եթե 1 մոլ գլյուկոզի ճեղքավորման համար անհրաժեշտ է 6 մոլ թթվածին, 42 մոլ թթվածինը անհրաժեշտ կլինի X մոլ գլյուկոզի համար։ X-ը ինչպես են գտնում, 42 անգամ 1 բաժանացված 7 մոլ գլյուկոզ է ճեղքավորվել և անցել է թե անթթվասնային և թթվասնային փուլերով։ Այժմ հաշվենք, թե քանի մոլ ջուր կառաջանար այդ ընթացքում։ 1 մոլեկուլ գլյուկոզի ճեղքավորումից առաջանում է 40 մոլ, 44 մոլ ջուր։ 7 մոլ գլյուկոզի ճեղքավորումից կառաջանա 308 մոլ ջուր։ Ինչպես իմացանք, 7 անգամ 44-ը բաժանեցինք 1-ի։ Խնդիրը տալիս էր մի տվյալ։ Առաջացել է 316 մոլ ջուր, բայց մենք ստացանք 308 մոլ ջուր։ Հետևաբար 8 մոլ ջուրը առաջացել է անթթվասնային ճեղքման ընթացքում։ 316-ից հանում ենք 308, ստանում ենք 8 մոլ ջուր։ Գլյուկոզի անթթվասնային ճեղքման հավասարումից ունենք հետևյալը։
գլյուկոզ պլյուս 2 մոլ ԱԿՖ պլյուս 2 մոլ H3PO4 առաջանում է 2 մոլ կաթնաթթու, 2 մոլ աև եւ 2 մոլ ջուր։ Անթթվածնային ճեղքավորման ընթացքում 2 մոլ ջուր է առաջանում, 2 մոլ աև, բայց մենք ստացանք, որ 8 մոլ ջուր է առաջացել, ուրեմն 8 մոլ էլ աև է առաջացել։ Գլյուկոզի լրիվ ճեղքման հավասարումից ունենք 1 մոլեկուլ գլյուկոզը ճեղքվում է մինչև 38 մոլ աև, 6 մոլեկուլ ածխաթու գազ եւ 44 մոլ ջուր։ Եթե 1 մոլեկուլ գլյուկոզից 38 մոլ աև է առաջացել, 8 մոլ գլյուկոզից կառաջանա 8 անգամ 38-ը բաժանած 1-ի 266 մոլ ջուր։ 266 մոլ ջուր գումարած մեր ստացված 8 մոլ ջուրը անթթվածնային փուլի արդյունքում ստանում են գումարային 274 մոլ աև։ Լուծենք խնդիր 3-ը։ Գենի մոլեկուլային զանգվածը 468000 ատոմային միավոր է, ինչքան ՓՌՆԹ-ի հաջորդաբար դասավորվում ռիբոսոմի ֆունկցիոնալ կենտրոնում կոտավորվող սպիտակուցը ստանալու համար, եթե 1 նուկլեոզիդի միջին մոլեկուլային զանգվածը 300 ատոմային միավոր է։ Եկեք վերհիշենք սպետակուցի կենսասինթեզի process-ը, այն երկու փուլով իրականանում՝ տրանսկրիպցիա, տրանսլյացիա, տրանսկրիպցիան կորիզում է տեղ ունենում էուկարիոտ բջիջների, տրանսլյացիան ցիտոպլազմայում, տրանսլյացիային մասնակցում է ինֆորմացիոն RNA-ն, որը տրանսկրիպցիայի ընթացքում է առաջանում եւ դուրս է գալի կորիզաթաղանթի ցակոտիներով դեպի ցիտոպլազմա, ինչպես նաեւ փոխադրող RNA-ն ու ամինաթթուները։ Փոխադրող RNA-ը բերում է 1 ամինաթթու դեպի ռիբոսոմի ֆունկցիոնալ կենտրոն։ Նախ եւ առաջ գտնենք նուկլեոտիդների թիվը DNA-ի մոլեկուլում։ Մեզ խնդիրը ասում է, որ 1 նուկլեոտիդ ունի 300 ատոմային միավոր զանգված, հետեւաբար 468000-ը կլինի 1560 նուկլեոտիդի դեպքում։ Բայց սպիտակուցը կոտավորվում է DNA-ի 1 շղթայով, այսինքն մենք 1560 նուկլեոտիդը կբաժանենք 2-ի, որտեւ DNA-ն կրկնակի շղթայից է կազմված, կստանանք 780 նուկլեոտիդ։ Մեկ ամինաթթուն կոդավորվում է նուկլեոզիդների երիակով։ Հետևաբար, եթե 780 նուկլեոզիդ է, կոդավորվել է 260 ամինաթթու, եւ քանի որ յուրաքանչյուր ամինաթթուն բերվում է մեկ փոխադրող RNA-ով, այսինքն փոխադրող RNA-ների թիվը հավասար կլինի մեր ստացված 260 ամինաթթուների թվին։ Պատասխանը 260 փոխադրող RNA-ն։ Եկեք լուծենք խնդիր 4-ը, այն սովորաբար դժվարություններ է առաջացնում ցաների մոտ։ Ինֆորմացիոն RNA-ի մոլեկուլում նուկլեոզիդների 21% ադենինային է, 26% ուրացիլային, գտնել նուկլեոզիդների տոկոսային բաղադրությունը DNA-ի մոլեկուլի այն հատվածում, որից ստացվել է տվյալ ինֆորմացիոն RNA-ն։ Ինֆորմացիոն RNA-ն ստացվել է DNA-ի 1 շղթայից լրացուցիչ կոմպլիմենտարության սկզբունքի համաձայն։ Այսինքն, ինֆորմացիոն RNA-ի նուկլեոզիդների թիվը համապատասխանում է DNA-ի 1 շղթայի կոմպլիմենտար նուկլեոզիդների թվին։ Իսկ DNA-ի այդ շղթան կոմպլիմենտար է DNA-ի երկրորդ շղթային։ Խնդրի համաձայն, ինֆորմացիոն RNA-ում ունենք 21% ադենինային, 26% ուրացիլային նուկլեոզիդներ։ Հետևաբար, DNA-ի 1 շղթայում մենք ունենանք 21%-ը թիմինային, 26%-ը ադենինային նուկլեոզիդներ։ Կոմպլեմենտարության սկզբունքի համաձայն, երկրորդ շղթայում կունենանք 21% ադենինային, 26% թիմինային նուկլեոզիդներ։ Տոկոսային պարունակությունները մենք ստացանք DNA-ի առանձին շղթաներում։ Այժմ հաշվենք DNA-ի մոլեկուլան, որը կկազմի 200%, քանի որ DNA-ի մոլեկուլում բացի ադենինային եւ թիմինային նուկլեոզիդներից կա նաեւ գուանինային եւ ցիտոզինային նուկլեոզիդներ։ Եթե ադենինային նուկլեոզիդների քանակը գումարենք իրար երկու շղթաներում միասին եւ թիմինային նուկլեոզիդների քանակը գումարենք իրար, կստանանք 47%։ Այլ ադենինային եւ թիմինային նուկլեոզիդներ DNA-ի մոլեկուլում չկան, այլապես արտահայտված կլինեին ինֆորմացիոն RNA-ի շղթայում։ Ուրեմն, եթե 200%-ում 47%-ն են կազմում թիմինային կամ ադենինային նուկլեոզիդները, այդ դեպքում 100%-ում նրանք կկազմեն 23.5%։
Եթե ադենինային եւ թիմինային նուկլեոտիդները ԴՆԹ-ի երկու շղթայում կազմում էին 47%, ուրեմն մնացածը կկազմեն գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդները։ Իսկ մնացածը դա 43%-ն է։ Եթե մենք 43-ը բաժանենք 2-ի, այդ դեպքում կիմանանք, թե ԴՆԹ-ի 1 շղթայում որքան գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդներ կան։ Պատասխան 26.5% գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդներ, 23.5% ադենինային եւ թիմինային նուկլեոտիդներ։ 5-րդ խնդիրը՝ հաշվել առողջ օրգանիզմում այրան ձևավոր տարերի քանակը, եթե մարդ ունի 5 լիտր այրուն։ Սիրելի սաներ, դուք գիտեք, որ առողջ մարդու արյան 1 մմ խորանարդում պարունակվում է մոտ 5 միլիոն էրիտրոցիտ, 300 000 թրոմբոցիտ եւ 8000 լեյկոցիտ։ 1 լիտրը դա 1000 մլ է կամ 10 միլիոն մմ խորանարդ արյուն։ 5 լիտրում 5000 մլ կամ 50 մմ խորանարդ։ 10 միլիոնը կարող են գրենք 1-ի անգամ 16 աստիճան, 50 միլիոնը 5 անգամ 16 աստիճան։ Բացմապատկենք այս թիվը ձևավոր տարերի թվով 1 մմ խորանարդում։ Ուրեմն, եթե 1 մմ խորանարդում կա 5 միլիոն էրիտրոցիտ, որը կարող են գրենք 5 անգամ 16 աստիճան, 5 լիտրում կլինի 5 անգամ 16 աստիճան, անգամ 5 անգամ 16 աստիճան, 2.5 անգամ 10-13 աստիճան էրիտրոցիտ։ Հաշվենք նմանապես նաև թրոմբոցիտների քանակը։ 5 անգամ 16 աստիճան անգամ 300 000-ը գրենք 3 անգամ 15 աստիճան։ Կստացվի 2.5 անգամ 10-12 աստիճան թրոմբոցիտներ։ Եվ 5 լիտր արյունը, որը մենք գրել էինք 5 անգամ 16 աստիճան, բազմապատկենք 8000-ով, կլինի 4 անգամ 10-10 աստիճան լեյկոցիտներ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հուսով եմ, տեսանյութը ձեզ համար արժեքավոր էր եւ դուք կսեղմեք հավանել կոճակը ու չեք մոռանա բաժանորդագրվել BioMed Մարիամ YouTube-յան էջին։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիք միջև վերջ։ Կհանդիպենք, սպասեք հաջորդ մասին։